Համաձայն քաղ ծառայողի մասին օրենքի պետական բարձր պաշտոններ, պետական պաշտոններ չեն կարող զբաղեցնել հոգեկան հիվանդություններ ունեցող անձինք եւ այնտեղ կոնկրետ անուններով ըստ կառավարության որոշման այդ հոգեկան հիվանդությունները նշվում են։ Դա այն պատճառով որ մոտավորապես 1 տարի առաջ ես նախաձեռնեցի Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջության հետազոտման ուրեմն ծրագիրը, ասենք հա, թե քայլը, եւ քանի որ որոշել էինք իրեն ամենալավ կլինիկաներից մեկում հետազոտել, հարցում էի կատարել Գերմանիա, եւ այնտեղից եկել էր, որ հետազոտությունը կարժենակ 26000 եվրո։ Բայց մեր սիրելի հայրենակիցները փոխանցումներ չկատարեցին հաշվի համարին, որը բացվել էր հենց Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջություն հետազոտելու համար, եւ ասացին, որ մենք պահանջում ենք, որ Նիկոլ Փաշինյանը իր կատարած բոլոր հանցագործությունների համար գրի քրեական պատասխանատվություն։ Եվ մենք չենք ուզում, որ ինքը իր անմեղսունակ լինելու պատճառով ազատվի քրեական պատասխանատվությունից։ Սա է պատճառը, որ հնարավոր չէ սպահին որևէ քայլ ձեռնարկել կապված նրա հոգեկան առողջության հետ, եւ ես ինքս էլ եկել եմ այն համոզման, որ այո, Նիկոլ Փաշինյանը պետք է գրի պատասխանատվություն շատ խիստ ձևով, հա, եւ համանդրական կարգ բազմից հստապալելու եւ թալանի եւ կոռուպցիայի համակարգային եւ ադրբեջանցիների հետ քիրվայություն անելու բազմաթիվ բաների համար։ Ես հիմա ուզում եմ կատարել քաղաքական հայտարարություն, մի քանի անգամ եմ ասել այս մասին, բայց հիմա ուզում եմ ամփոփել իմ գնահատմամբ, իմ անձնական գնահատմամբ այն, ինչ կատարվում է այսօր եւ այն, ինչ կատարվել է նախկինում, դրանք բոլորը քաղաքական հետապնդումներ են։ Կոնկրետ քաղաքական հետապնդում է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, կոնկրետ քաղաքական հետապնդում է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, կոնկրետ քաղաքական հետապնդում է Մանվել Գրիգորյանի նկատմամբ եւ մնացած մարդկանց նկատմամբ, ովքեր այսօր անհասկանալի գործերով իրենց գործերը գտնում են դատարաններում, կամ այդ մարդիկ կալանավորված են եղել, կամ հիմա գտնվում են կալանավայրում, ինչպես Ռոբերտ Քոչարյան։ Ուրեմն, սիրելի հայրենակից, սա քաղաքական պայքար չի, սա ազգային կռիվ է, դու երբ ես հասկանալու։ Այսօր առավոտյան Նաիրա Զոհրաբյան իր Facebook-յան էջում գրել էր, որ ապօրինի ձևով ազգային ժողովի իր կաբինետը ուզում են դուռը կոտրեն, բացեն, մտնեն ներս։ Ու Նաիրա Զոհրաբյանը դեռ աշխատանքային ժամ չի եղել, ասել են կամարի կամ դուռը կոտրում ենք։ Ճիշտ է, որ դու տանը նստած ես, ճիշտ է, որ դու փողոց դուրս չես գալի, եւ ճիշտ է լինելու, որ այս բանից հետո գալու նաև քեզ տնից դուր շպրտեն, ասեն դու չես կարողանում վարկի տոկոսը վճարել, քո անչափահաս երեխաները թող դուրս գան տնից, միջդեռ դու օրինակի համար պահում ես մեր սահմանը։ Եվ այդպիսի դեպքեր մենք հիմա ունենք, երբ որ սահմանը պահող զինվորականի երեխային վարկը չմուծել չկարողանալու համար, ուրեմն երեխաներին հանում են փողոց։ Եվ սիրելի հայրենակից, եթե կարող են ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ այսպիսի ապօրինություններ անել, ապա համոզված եղին, որ քո նկատմամբ նույնպես անելու են։ Ուրեմն իհայտ եկան փաստաթղթեր, հա, ես ուզում եմ այդ փաստաթղթերը նույնպես գնահատական տալ։ Առաջին հերթին այդ ինչպես ստացվեց, որ գաղտնիք հանդիսացող փաստաթղթերը ԱԱՀ-ից դուրս եկան եւ հայտնվեցին ինչ որ նախարարների մոտ, օրինակ հրապարակում արած Արսեն Թորոսյանը, օրինակ հրապարակում արած Արայիկ Հարությունյանը, բայց այն հրապարակել եմ այն փաստաթուղթը, որ իմ ձեռքում է հայտնվել, որտեղ պատասխանատուն ԿՊ-ի 2 միլիարդ դրամ ընտրակաշարք բաժանելու պատասխանատուն Արսեն Թորոսյանն էր։ Բայց փաստաթուղթը ինչի՞, փաստաթղթի հիման վրա ինչու ԱԱՀ-ն գործ չի հարուցում։ Այս ոնց է ստացվում։ Հաջորդը, ինչ որ երթումների ու չգիտեմ ինչերի փաստաթղթերի հայտ եկան։ Ես ինքս եղել եմ ԲՀԿ ցուցակով ակուսակցական պատգամավորի թեկնածու, ես ինքս փաստում եմ, որ որևէ ընտրակաշարք ոչ բաժանվել է, ոչ ես ինչ որ նամակ եմ գրել, ոչ ինչ որ երթում գրել, ինչի է նմանատիպ ապօրինություններ անում։ Մենք սիրելի հայրենակից, այս խոսքս հասկանում եք ուղղվածի Նիկոլենց։ Իրանք լավ գիտեն ինչ են անում։ Իրանք լավ գիտեն, որ մանիպուլյացիա են ենթարկում կոնկրետ քեզ։ Ու քանի որ դու հիմա ուշքի չես գալիս, վաղը միսօր դու հայտնվելու ես փողոցում, վաղը միսօր այն մարդիկ, ովքեր իրենց իրավունքները չեն պաշտպանում, հայտնվելու են թրի տակ։ Իմ նման մարդիկ, որ պաշտպանում են, գիտենք մեր իրավունքները, կարողանում ենք մեր ընտանիքի համար կանգնել, մեզ բան չեն անելու, քեզ են անելու։ Ու դու ես մնալու սոված։ Հաջորդը, այդ ոնց է ստացվում, որ նախկինում ընտրության մասնակցել են բազմաթիվ
մարդիկ, մեծահարուստներ, այդ թվում օրինակ Սամվել Ալեքսանյանը, եւ այսօր Սամվել Ալեքսանյանը լռում է, որովհետեւ իր բարեկամին հարային ձևով ծեց ու ջարդի ենթարկեցին ու ինքը այդպես վախեցավ, հա? Պարոն Ալեքսանյան, ես ուրեմն դիմում եմ ներկայացնելու, որպեսզի գան ու կոտուններ խուզարկեն, եւ միապ մենք հասկանանք, բա որ դու չես կանում Գագիկ Ծառուկյանի, այն մյուսի կողքին։ Մենք որ ինչ իմանանք, բա դու ինչ ես արել։ Մենք գիտենք, չէ՞, որ դու բաժանել ես ընտրակաշակ։ Հարությանը հայտնի է, չէ՞, այդ փաստը։ Բա պարոն Նիկոլ Փաշինյանը, ինչու քեզանով չի զբաղվում։ Հա՞։ Էլ իր համար հովանավոր ես դարձել, ես հարց եմ տալիս քեզ։ Միան դասը։ Վերթով, վերթով, ես իրանով եմ զբաղվում, դու։ Դե, եթե ուրեմն ինքը, այո, եթե ինքը մյուսը, չգիտեմ, արտակ էլի եւ այլն, եւ այլն, այսօրվա դրությամբ չենք անում եւ ապօրինություններին դեմ չենք անում, չեն ասում։ Այս տարի առաջ էլ կանգնեին նախագահին, որ տանում էին։ Թող կանգնեն համամիտը, որ չենք անում, այ իրեն դուրը ծեծելու է։ Այս պարոն Սամվել Ալեքսանյան վաղը մյուսօրը որպես գուցե, որպես քաղբանտարկյալ գուցե ես էլ ձեր հանդեպ պաշտպանության խոսք ասեմ։ Եվ ուրեմն ուղղությունների մասին հիմա խոսեք, ձեր նկատմամբ ինչ եղել եւ այսօր պարոն Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն, Ռոման Ալուանի թևեր օնորելով տարան, հա, այնտեղից։ Չգիտեիք երևի։ Չէ, սոցիալցի դրամասն է։ Այն բնությունները։ Դե Մելինե Դալուզյան չի՞ է, հա։ Այն Մելինե Դալուզյան թողա իրան այդպես սուպերան նստած համար լուր, ոչ մի ծտուն չի անում։ Ընդհանրապես ես շատ սիրում եմ մեր սպորտսմեններին, բայց վստահ եմ, որ Ջուլֆալակյանին վաղը մյուսօրը մենք պետք է ազերկենք իր բոլոր կոչումներից, որովհետև ինքը վաճառեց մեր հայրենիքի անվտանգությունը, վաճառեց իր տարիների ապրածն ու ձեռքբերածը մի, չգիտեմ, ստատուսի կամ մի երկու կոպեկի համար ամոթ իրեն։ Այստեղ ես ուզում եմ ուշադրություն հրավիրել սիրելիներս, ինչի՞ եմ ես ասում սա ազգային անվտանգության հարցը, որտեղ այս իրադարձությունների ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ Ադրբեջանցի woman maker-ը, ով ամբողջ աշխարհ ներկայացում է որպես Արցախի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ, տեքստեր ասում, այդ թվում նաև հայերենով։ Ուրեմն, պարոն ադրբեջանցի, սրանից հետո բերանդ մի քանի տակ կվողողես ալկոգելով, նոր կհամարցակվես հայերի մասին խոսել։ Չկա Արցախի ադրբեջանական համայնք։ Այդ բերելան Նիկոլն ու իր թուրք Լևոնն են մցրել մեր Արորիա, մեր խոսակցության մեջ նման բան գոյություն չունի։ Արցախը ազատագրված Արցախ է, Արցախի ազատագրված անկախ հանրապետությունն է, ու Արցախի ժողովուրդն ունի ինքնորոշման իրավունք։ Ու ոչ մի Նիկոլ, ոչ մի չգիտեմ ինչ աղբ չի կարող մեզ ասել, որ այնտեղ ինչ-որ ներկայացուցիչ կա, դեռ մի հատ էլ հայերեն էս համարցակվում խոսել։ Անամոթներ։ Ինչ վերաբերում է բռնություններին, երկու օր առաջ, այո, ես մասնակցում էի, գնացել էի աջակցելու Նալբանդյան փողոց Գագիկ Ծառուկյանի եւ 20 րոպեի ընդեղ գտնվում ու ամոթ բառը ասելու համար ինձ շատ կոպի ձևով տարան, ընդ որում այդ ամենը արձանագրվել է նաեւ ուղիղ եթերում, ես արդեն դիմում եմ ներկայացրել մարդու իրավունքների պաշտպանին, դիմում եմ ներկայացրել մարդու իրավունքների հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանին, դիմում եմ ներկայացնելու այսօր ոստիկանապետին, որ այդ մարդկանց ենթարկի համապատասխան պատասխանատվության, որովհետև ինձ բերման ենթարկելու իրավունք եւ պատճառ նրանք չունեին, եւ ուրեմն ասեմ, որ սկզբում մի հոգի էր, հետո 3 հոգով, հետո երևի մի 20 հոգանոց կոդել էր հավաքվել ոստիկանական համազգեստով, ես չգիտեմ ներսում ոստիկան էին թե ինչ որ բանդայի ներկայացուցիչներ, օքեյ, մի կեր ինչ կարողացան մտցնել մեքենա։ Այ այդքան դուք չպարապածեք։ Այ այդքան դուք ձեզնից բան չեք ներկայացնում, որ ինձ անգամ դժվարությամբ մտցրեցիք մեքենա։ Այսօր ես գտնվում եմ ազգային ժողովի տարածքում եւ այնտեղ նույնպես բռնություն էր կիրառվում մեր քաղաքացիների, այդ թվում նաեւ կանանց նկատմամբ, կապտուկներով եւ այլն։ Ու այսպիսի բռնություն, մարդիկ ասում են, երբեւե Սրսարքսյան ժամանակով էլ չի եղել։ Եվ ես կասկած ունեմ, որ Փաշինյան Նիկոլը հեսա զորքահանելու, տանկահանելու եւ ուրեմն ինչու է նա անում սա, ինչքան ամբողջ տարածքը ոստիկաններով է լցված, ինչու է նա սա անում, որովհետեւ ինքը այլևս չունի հանրության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցությունը։ Փաշինյան Նիկոլը այլևս ոչ լեգիտիմ է։ Եվ Փաշինյան Նիկոլը ու Արմեն Սարգսյանը, ով նստած է նախագահի աթոռին, սիրելիներս, եկել են որպեսի վերացնեն ձեզ, եկել են եւ շարունակում են ձեր վրա անել կլինիկական փորձարկումներ։ Հաջորդ ապացույցն եմ ներկայացնում, այն ներկայ պահին կորոնավիրուսի անվանտակ ձեր վրա անում են կլինիկական փորձարկումներ։ Թորոսյան Արսենը
Այս թվականի ապրիլի 28-ին հրամանատար տվել կորոնավիրուսի բուժման մասին, որտեղ ներգրաված է պլակվինիլ դեղամիջոցը, որը փաստացի փորձարկվում է, այդ մասին կան մասնագետների համաճարակաբանների հայտարարություններ։ Այդ մասին հրամանը բացակայում է առողջապահության նախարարության կայքից հերթական գաղտնի փորձարկումն է։ Պլակվինիլ դեղամիջոցը արգելվել է Ամերիկայում իրենց դեղամիջոցների պարենի եւ դեղերի ուրեմն ագենտվայի կողմից, FDA-ի կողմից արգելվել է, ես էլ փաստն է։ Այսօր բաց շարունակվում է ուրեմն Թորոսյան Արսենի հրեամանի գործունեությունը։ Փառք Աստծո, մենք ունենք բժիշկներ, ովքեր տեսել են, որ այս դեղամիջոցի կիրառումից մարդիկ մահանում են եւ դադարացրել են։ Ես պահանջում եմ այս պահի դրությամբ եւ շուտով դիմում կներկայացնեմ աշխատանքի առողջապահական եւ աշխատանքի տեսչական մամին, որ գնան եւ կորոնավիրուսով զբաղվող բոլոր հիվանդանոցներում անցկացնեն ստուգումներ եւ հայտնաբերեն առգրավեն ու ոչնչացնեն բոլոր այն տուփերը, պլակվինիլի տուփերը, որոնք առկա են, որովհետեւ պլակվինիլը գցում է իմունիտետը, իսկ այս պարագայը մեզ անհրաժեշտ է բարձր իմունիտետ, եւ սա հանցագործություն է մեր ազգի վրա։ Չի կարելի, նստեք ձեր տանը, սիրելիներս, նստեք, դիմակներով այսպես դնչկալների նման հակեք, վախեցեք, դուրս մի եկեք փողոց, ասեք, տեսա քաղաքական պայքարը, ու թող գա, թուրքը մտնի, ու կոտորի ձեզ, ու թող ուրեմն Զարա Բաթոյանի նմանները ձեր երեխաներին տանեն, ձեր աղջիկի երեխաներին, տղա երեխաներին տանեն, դպրոցում սովորացնեն, ինչա առալ սեքսը, ինչա խմբակային սեքսը, թող տանեն պրակտիկա անցկացնեն դպրոցներում ձեր երեխաներին։ Դուք դրան եք արժանի, եթե այսօր դուրս չեք գալիս, բայց սա են անում, էլ ո՞նց ձեզ ասեմ։ Ես մի բան կավելացնեմ ուղղակի։